Գիտեք, տարվա այնպիսի ժամանակահատված է, որ կարելի է ցողի վրայով քայլել, առավոտվա ցողի վրայով, ոտաբոբիկ, ընտիր, քայլում եք, չափից ավելի առողջարար է և ձեր ոտքերի համար, և ընդհանուր օրգան համակարգերի համար։ Իսկ եթե այդ ցողը սավանով ամբողջությամբ հավաքում եք թաց վիճակով և փաթաթվում մերկ մարմնի վրա և նաև անկողնու մեջ, ապա ամբողջ օրգանիզմի վիճակը, ամբողջ մաշկի վիճակը, նյութափոխանակությունը, էներգիան շատանում է, էներգիան լավանում է դրականորեն և ամենակարևորը, եթե ունեք սիրտանոթային համակարգի խնդիր, կարգավորում է, իմ սիրելի ժողովուրդ, օգտագործեք այն, ինչ որ նվիրում է ձեզ։